Վերդիկտի հրապարակումը, վերդիկտի եզրափակիչ մասը ապացուցված չի Ալբերտ Նիկոլայ Առուստամյանի մեղսագրվող քրեական օրենսգրքի 297-րդ հոդվածի առաջին մասում սահմանված հանցակազմի առկայությունը։ Շնորհակալություն, նստեք։ Ըստ էության կայացվեց արդարացման վերդիկտ, լրացուցիչ դատալսումները տեղի կունենան մեկ այլ նիստի, որի ժամանակ նաև ձեզ տրվում է հնարավորություն ներկայացնել այնպիսի միջնորդություններ կամ այնպիսի փաստաթղթեր, նյութեր, որոնք որ լրացուցիչ դատալսումների ժամանակ անդրադառնալու ենք։ Իսկ լրացուցիչ դատալսումների ժամանակ արդեն իսկ հասկանում եք, թե ինչ հարցերի ենք անդրադառնալու արդարացման վերդիկտի պայմաններում։ Եկեք նիստի օրը որոշենք։ Մայիսի 23 ժամը 16:00 հարմար է։ Այո։ Այո։ Դա ձեզ հարմար է։ Հարմար է։ Հարմար է։ Դատական նիստը լրացուցիչ դատալսումները տեղի կունենա սույն թվականի մայիսի 23-ին ժամը 16:00։ Տեսնում ես։